Էս ոնց ես չաղացել։ Ինչի՞ ես սենց նիհարել։ Քեզ սենց նիհար չի սազում։ Ու միշտ մտածում եմ, ինչի՞ պետք է մեկնաբանել ուրիշի մարմինը։ Ինչի՞ ենք մարդու ֆիզիկական փոփոխությունը դարձնում քննարկման թեմա, առանց իմանալու, թե դրա ետևում ինչ կա։ Մենք առաջինը տեսնում ենք մարմինը և սկսում ենք չափել, գնահատել, համեմատել և մարդու արժեքը կշռել կիլոգրամներով։ Բայց ոչ ոք չի հարցնում. «Լսի, դու ո՞նց ես քեզ զգում վերջին ժամանակներին»։ Ոչ ոք չի նկատում, գուցե այդ նիհարած մարմնի ներսում հոգնած հոգի և առողջական խնդիրներ կան թաքնված։ Կամ գուցե այդ ավելացած կիլոգրամների տակ խաղաղ, ինքնաբավ և ինքնավստահ, իրեն սիրող կին է, ու ձեր կարծիքներն ու խորհուրդները փաթաթում եք դիմացինի վրա ու ստիպում, որ տվյալ մարդը ապրի ոչ թե իր մարմնի ներսում, այլ ուրիշների հայացքների տակ։ Գուցե ժամանակն է սովորելու մի նոր ձևով նայել մարդկանց, որովհետև վերջում ոչ ոք չի հիշելու, դուք նիհար էիք, թե ոչ, բայց վերջում հիշելու են, թե ձեր կողքին իրենք իրենց ինչպես էին զգում։ Ու հենց դա է իրական գեղեցկությունը, երբ ձեր ներկայությունը թողնում է հանգստություն, խաղաղություն, այլ ոչ թե ճնշող չափանիշ։